հետաքրքրվելով եք։ Դուք անձամբ չես բոլորը։ Ես Նիկոլ Փաշինյան։ Ես եմ եկել։ Չէ, ես եմ եկել, եկա հիմա։ Տեսնեմ ուղակի ոնց են։ Ամեն օր գալիս եք։ Երեկ էլ եկա, բայց բան է, գեղամա հարցազրույցի էր գնացել։ Հարցազրույց էի գնացել առաջ։ Այդպես։ Այդ ակյուրը դեր է։ Այսինքն վարչապետը ասացիք, հա, վարչապետը չի հետաքրքրվել։ Դե իհարկե, երեկ էլ եմ վարչապետի հետ էլ եմ խոսել սրա մասին, ինքն էլ հարցնում էր ոնց են, ինչ են։ Իսկ ինչու չի մոտենում։ Այս վարչապետը հիմա աշխատանքի է, աշխատում է։ Հա, բայց 1 րոպե գոնե կարող էր մոտենալ։ Երբի աջակցություն իրեն ակտիվ իրականացնա, եկա, մոտեցավ, իսկ հիմա ինչու չի մոտենում։ Դե հիմա ես եմ մոտեցել, հիմա ինչ կոլեգա կարող է։ Ավելացնեմ, որ ես որևէ վարքյան ակնկալիք չունեմ վարչապետի մոտենալու, որտեղ կարծում եմ մեր զրույցից բան չփոխվելու։ Հիմա գոնե երկրորդ տեսնում եմ, որ մեր անդ կորած զինվորների հարազատներին ընդունում վերջապես կառավարությունը 15 օր հետո սկսել է շարժվել բողոքից։ Ես ակնկալիք չունեմ, որ վարչապետը կմոտենա կզրուցի։ Այս ակցիան իրականացնում, որոնք զբաղվում էին Նիկոլ Փաշինյան վարչապետ, ինքը բավականին երկար խոսեց բոլորի հետ, մոտեցավ։ Զինվորները անձամբ դիմել էին, որպեսզի ինքն էլ մոտենա։ Զինվորները ուզել էին իրան տեսնելու, ինքը այդ կապակցությամբ մոտեցել է զինվորներին։